Խնդրում եմ ինձ ասեք, թե Արցախի ո՞ր շրջանից եք, երբ եք դուրս եկել, երբ եք ստիպված եղել լքել ձեր տները։ Արցախից ենք, Մարտունու ռայոն, Գյուխունուշինակ։ Դուրս ենք եկել ամիս 25-ին, հասել ենք 27-ին։ Այստեղ ռայժում բնակարան չկա։ Կհիշեք, ինչպես սկսվեց պատերազմը, վերջին ամենացավոտ որոշման հանգեցրած պատերազմը, այսինքն որտեղ էիք, ինչ պայմաններում էր, գյուղը հրետակոծության տակ էր թե ոչ։ Դե անձամբ գյուղը չի հրետակոծվել, բայց դե էտի սաղ մեր տարածքում էր, էտի ոչ նկարագրելու, ոչ էլ ուզում ենք հիշենք այդ պահը, շատ ահավոր էր։ Ընտանիքս բաղկացած է 7 հոգուց, 3 անչափահաս, հասցրել ենք նկուղ մտնել մի կերպ, մնացինք մի սուտկա նկուղում, հետը դուրս եկանք, հույսով սպասում էինք, որ լավ բան կլսենք, լսեցինք ավելավատը, որ պիտի լքենք մեր հայրենիքը, մեր տունը։ Ձեզ են տեղափոխել Իվանյանի օդանավակայան, թե ոչ։ Մենք մեզի ասին, որ վարելիքով կբավարարենք, գոնե որ հասնենք Կորնիձոր, բայց դե պահը եկա, որ ասին ոչ իմ բանով չենք կարա ապահովենք, ամեն մարդ ինչպես կարմա թողնի հելնի։ Մենք էլ 5 լիտր վարելիք ճարեցինք, պուճուրավտով եկանք, բայց դե ջիպը թողիք Հայաթում կայնած, որտեղ ջիպ շատ էր վարում, նաֆարը լցրինք ավտոն ու եկանք լրիվ դատարկ։ Թողել եք ամեն ինչ, ծուն, տեղ։ Ծուն, տեղ, այգի ունեինք, կոմբայն ունեինք, ամեն ինչ ունեինք, ամեն ինչ։ Նման լուծում երբևէ պատկերացրել էիք, որ ինչ-որ մի օր դուք ստիպված եք լինել ու ձեր տները լքել։ Եթե կառավարությունը այդ աշճենի, իհարկե ունեինք, մենք գիտեինք, որ էտի սպասելու, էտի լնելու է մի օր։ 3 տարի այի հարցի որևէ մի լուծում չի եղել, հասկանալի էր, որ պիտի սպասեինք, որևէ լավ բան չենք տեսել, 20-ից այս կողմ մի լավ բան չի եղել, որ գոնը հույսով մտածեինք, որ կարող է, բայց դե որ լրի պիտի թողեին, տեղափոխվեին, էտի, որ այդտեղ չենք կարում հաշտվենք։ Մայր Հայաստան եկաք, այստեղ ինչպես ձեզ դիմավորեցին, ինչպես ընդունեցին։ Դե բարեկամի տուն ենք եկել, իրանք էլ Արցախից են, տենց չենք հանդիպել, բան չենք գնացել որևէ տեղ դիմել, բան ուղղակի մի քանի կազմակերպություն դիմել ենք, որ մեզի ապահովեն բանով, կացարանով, դե այսօր ոչ մի ձեն չկա, չգիտեմ ինչ ասեմ, մեզ չեն վիրա, ոչ մի բան չի եղել, որ տենց հատուկ տես դեպքեր չեն եղել, էլ որ ես ասեմ, ինչ ասեմ։ Նաև ասում էին, որ հնարավորություն կա Ստեփանակերտում մնալու, իհարկե Ադրբեջանի վերահսկողության տակ արդեն, բայց ասացին, որ քաղաքացիական բնակչությանը որևէ վտանգ չի սպառնա։ Աբսուրդ է, տես բան հնարավոր չի, ոչ, արդեն այս տարիքը մեզ 4 հատ պատերազմ եմ տեսել, իրաց ձեռագիրը ես գիտեմ, էդի անհնարին բան է, անհնարին, դժվար։ Շնամու քայլերը ամենաշատը երևի դուք եք տեսել, հա, ոճրագործությունը, իր մոտեցումը հայերին, այս ամենը տեսնելով հանդերց, հա, հնարավոր չի հետ գնալ։ Իմ ամուսին 92 թվականին վիրավորվելա, վիրավորվելա, բայց դե հաղթանակով դուրս ենք եկել, էդի դժվար, իմ վաղթվանից միջև իմա մենք այդքան բաներ ենք տեսել, որ անհնարին բան է էդի, ուզում են, ուզում ասի, ես չեմ հավատում, որ իրանց հետ հնարավոր է, ոչ մի դեպքում անհնարին բան է էդի իրանց հետ մնալը,
իրանք մեր գյուղում մտել են նորացին երեխու մոր հետ սպանել են ոնց հնարավոր 90-ականների գայլը ոչխարի հետ սյրուի մեջ գցես ասես մնա դեց հնարավորա չէ դեց հնարավոր չէ Դուք նաև պատերազմ եք տեսել, պատերազմին մասնակցել եք վստահ եմ։ Այդ ամենից հետո, երբ որ մենք հաղթանակած ենք եղել, այդ հաղթական ոգին ունեցել ենք, հիմա ինչ վիճակում եք, ինչ հոգե վիճակում եք։ Հիմա վիճակ չկա։ Մեռած թաղած չի, սա թաղած չի։ Վիճակ չկա, ոչ մեկի վրա, ոչ մեկի։ Ամենացավալին է։ Այդ փոքր երեխոցից սկսած միջև մեծ վիճակ չկա, ոչ մեկի վրա։ Բուճուրներն ինչ են ասում, պատկերացում են, որ էլ Արցախ չեն գնալու, իրենց տուն չեն գնալու։ Ես որ ամեն օր ասում եմ, երբ են գնալու մեր տուն։ Հանապայրի են ասում, դա թոքնել եմ էլի, եթանք մեր տուն, դե շատ ենք այն էլ ճամփին երկուսուտ կա, ասում եմ մեր տունը որտեղ է, ասում եմ մեր տունը էլի Ղարաբաղ, Միշնեկը 4 տարեկան է, ասում եմ բայց դու չգիտեիր, որ թուրքերը եկել են մեր տունը։ Այդ 26 ժամը պատերազմից հետո այդ մեշնյակը 5 գիշեր չէր քնել, վախենում էր, աչքերը փակում էր, ասում ես վախում եմ։ Հիմա այստեղ գոնե ապահովության այդ զգացումն ունեք, պաշտպանվածության, ապահովության։ Դե, ներկա պահին հա գիտեմ, որ ապահովում, բայց ոչ, դժվար։ Ապահովություն Արցախն էր պահում։ Ոչ մի ապահովություն Հայաստանում չկա, ոչ մի տեղ։ Ես տես գիտեմ, մի գուցե լավ չգիտեմ։ Բայց չեմ իսուրը սունիքի վրա են գալու, ինչ են անելու, սա հալամ ապասնի է, հալամ։ Պրոսեսի ծաղում են, խոսում ենք, հալամ են չի։ Երկու տարուս կերև արդեն մեր հայազգի վիճակը։ Հելի, որ մեր պաշտպանող դարպասը մենց հանցախն է։ Այդ չկա արդեն։